Կիրակի, ժամը 22-ին։ Մատերիալ կա, կա մատերիալ կամ Հակակովիձյան անարդյունավետ սահմանափակումները, ինչ են վարակվածության թվերը իջնում, բայց սահմանափակումները մնում, և արդյոք քաղաքացին տուգանքի մատերիալ է։ Դիմակների արգելքը հանելուց երևի հետո մենք ունենում ենք օրը 10 դեպք։ Վարակի տարածման տեմպերը բավականին զանգվածել է, որովհետև աշխատողի չպարտադրեն գնալ հետազոտության։ Քաղաքացի, որը որ դիմակ չի կրել, դա պատասխանատվություն է։ Ողջապահության ոլորտը ունի սխալ։ Դատարաններ հասնելու պարագայում օճառի պղպջակների նման հոտես են ցնդում։ Սիրո քրմույների երևանյան հյուրախաղերը կամ տասնյակ խուզարկությունների արդյունքը, ինչպես են բացահայտել միջազգային խմբերին և ինչու էր միայն ժամանակի հարց այլ ազգի գիշերային դիտերնիկների Հայաստանում հայտնվելը։ Ծախսերը 50-50 ավիատոմսը և մնալը։ Վարձակալել բնակարաններ ու ստիպել զբաղել մարմնավաճառությամբ։ Ավելի դժվար է, երբ որ կազմակերպիչները դրսից են գործում։ Օրնական զբաղվելու համար քրական պատասխանատվություն նախատեսված չէ։ Երբ որ խմբեր են ստեղծվում, իրենք ամեն ինչ են հաշվի առնում։ Գաղափարը երկար կյանքը կարճ կամ հայտարարագիր ներկայացնելու պարտադիր պահանջը, ինչու պետությունը իրական տվյալներ չի ունենա հարկերից խուսափողների մասին և ինչպես են շարունակելու ապօրինի ճանապարհով հարստանալ։ Ձիզանձի կողմից ստացվող եկամուտների վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն ստանալ։ Մեքենա առնել, վաճառել, տուն առնել, վաճառել։ Այս փոքրիկ բաց թողումը կառավարությունը մտադիր է շտկել։ Ոչ մի ձուկ և ոչ մի մուկ չպլստան։ Կառավարության կողմից անամոթությունը նման առաջարկներով հանդես կարա։ Հարյուրավոր մեքենատերերի զայրույթն ու ողբերգական վթարի իրական մեղավորը, ում են հայտնաբերել ջարդուխորդ եղած մեքենայում և ով է արտաշատում հայտնի գործարարի վրա մահափորձ կատարողը։ Այս արյունիստ ու։ 3 մետր իջել ա էլի։ 3 մետրը դեպքում ու պարը։ Միզով վիրավոր։ Նոր ծնունդով նոր կյանք կամ նկարահանումների ժամանակ 5-ն էին, օգնություն տրամադրելիս 6-ը։ Ինչ խորհուրդ են տեսնում 4-րդ երեխայի ծննդյան և արդյոք դառը օրերը կմնան անցյալում։ Նորից ծնվեցի իր հետ։ Թազա ուս աշխալ բերեց։ Մեր երազանքները կատարվեցին։ Ես զգացում ունեմ, չեմ։ Լավ մարդկանց շնորհիվ ոտքի կկանգնի։ Ալիքը կավիրացնենք և սիրում ասելու ենք մեր բոլորը։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։